Շնորհակալություն, պարոն վարչապետ, ծրագրի ներկայացման եւ ելույթի համար։ Բնականաբար սոցիալական ոլորտով ոլորտային առաջնահերթություն ունեցող պատգամավորների համար առնվազն միշտ սոցիալական ծրագրերը քիչ են, այսինքն անընդհատ մենք դրանց ավելացման պահանջ ենք ներկայացնում։ Մենք իհարկե միշտ ոգևորվում ենք ներդրումային ծրագրերով եւ շատ լավ գիտակցում ենք, որ նաեւ այդ ներդրումային ծրագրերից գոյացած միջոցները են, որ պետք է ուղղվեն սոցիալական ոլորտին, բայց այնուամենայնիվ ես մի փոքր խնդիր եմ տեսնում, երբ մենք շատ ոգևորվում ենք ճանապարհաշինությամբ, ճանապարհների կառուցմամբ, բայց օրինակ այդ ճանապարհներով շատ քիչ ենք տեսնում սոցիալական աշխատողների երթևեկություն դեպի բնակիչների տուն, հա, հանդիպումներ, նրանց կարիքների գնահատում։ Շատ կարևոր է դպրոցների եւ մանկապարտեզների կառուցումը, բայց ցավոք մենք էլի վերջերս էլ արձանագրում ենք, որ դրանց դեպքում երբեմն լինում են շինարական խնդիրներ, մասնավորապես մատչելության հետ կապված հաշմանդամություն ունեցող անձանց, բայց ես հարցս ուղում եմ բնակարանաշինությանը։ Նշեցիք 55,000 բնակարան է կառուցվում այս պահին, մենք ունենք արդյոք հստակ ծրագիր կամ առնվազն քննարկվել է արդյոք կառավարությունում ծրագիր ցածր եկամուտներ ունեցող ընտանիքների ապահովման ուղղված, որովհետև այո, այս ծրագրերը շատ կարևոր են, այդ թվում ժողովրդական ծրագրերի շրջանակում, բայց բոլոր քաղաքացիները չէ, որ դրա հնարավորություն ունեն, մասնավորապես շատ-շատերը վարձով բնակարանների վարձակալման խնդիր ունեն եւ այլն։ Խոսքը սոցիալական բնակարանների մասին է, պարոն վարչապետ, այս իմաստով կամ որոշակի քննարկումներ կառավարությունում կամ 22 թվականին արդյոք որևէ քայլ իրականացրել են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, Տիկին Բաթան։ Նախ ձեր հարցի առաջին հատվածին անդրադառնամ։ Մենք հիմա մոդուլային դպրոցների ծրագրեր ենք անում եւ ես այցելում եմ ամենուր։ Բոլոր տեղերում մատչելիության խնդիր լուծված է։ Բոլոր դպրոցները վերելակներով սարքավորված են, թե քարտակներով սարքավորված են։ Ես իհարկե խոսել ենք, չեմ բացառում լինեն դեպքեր, երբ որ առանձին շինարարներ անբարեխղճություն կցուցաբերեն, բայց ընդհանրապես այսօրվա մեր շինարարական ստանդարտների մեջ մատչելիության խնդիրը մենք լուծել ենք կարգավորումների սահմանում։ Սոցիալական բնակարանաշինության հետ կապված, ճիշտն ասած, այո, այդպիսի քննարկում կա, բայց այս վերջերս ես փորձում եմ մեր գործընկերների հետ մի քիչ այդ դրամաբանությունը փոխել եւ երեկել թե նախորդ օրը Դիլիջանում նաեւ միջազգային գործընկերների հետ այդ թեմայով խոսակցություն եմ ունեցել։ Տեսեք, ինչի մասին է խոսքը։ Մենք երկրում ունենք դատարկվող գյուղերի խնդիր, եւ բայց մյուս կողմից մենք այսօր այդ դատարկվող, դեպի այդ դատարկվող գյուղերը կառուցում ենք ճանապարհներ, ասենք գյուղ կա, որ այդ գյուղի համար ճանապարհ ենք կառուցում, որ այդ գյուղ իր ստեղծման օրից այդքան ներդրում ուղղակի չի տեսել, կամ գյուղ ա եղել, որ մենք ճանապարհ ենք կառուցել 1.8 միլիոն դոլար կամ 2 միլիոն կամ 1.5 միլիոն դոլար ծախսել ենք, դեպի գյուղ ճանապարհ ենք կառուցել, եւ այդ գյուղի բոլոր արշարգույքը իրար հետ միասին վերցրած այդքան չի արժեցել։ Հիմա մենք հաջորդ քայլն ենք անում, մենք այդ նույն գյուղերում կառուցում ենք դպրոցներ, հիմա մենք հաջորդ քայլն ենք անելու, մենք այդ նույն գյուղերում պետքա կառուցենք ամբուլատորիաներ։ Եվ ի՞նչն է փոխվել։ Ես մտածում եմ, լավ, բռնենք Երևանում էլի սոցիալական բնակարանաշինություն անենք։ Էլի եղավ, որ ես Բագրատյանի հարցինի պատասխան էի ուզում դրան անդրադառնալ, բայց չհասցրի։ Ես հիմա մտածում եմ, որ այո, սոցիալական բնակարանաշինություն պետք է լինի, բայց պետք է լինի մարզերում։ Երևանում չպետք է լինի սոցիալական բնակարանաշինություն, որովհետև կնշանակի, որ մենք ավելի կխթանենք այդ գյուղերի դատարկման գործընթացը։ Որովհետև ես նաև ուզում եմ հասկանալ, մենք այդ թեմա ունենք եւ քննարկում ենք գյուղերի վերականգնման ռազմավարությունը։ Ես օրինակ գնում եմ գյուղ եւ ուզում եմ հասկանամ, ինչի է այդ գյուղում մարդ չի ապրում։ Առաջին ռեակցիան էնա, որ ճանապարհ չկա։ Ո՞նց ապրի այդ մարդը, որ երկրորդ ռեակցիան էնա, որ դպրոց չկա այդ գյուղում։ Բա մարդը լավ ինքը ապրես, բայց երեխայի համար պետքա մտածի։ Երրորդն էնա, որ այդտեղ բան չկա, առողջապահության հասանելիություն չկա, դե ջուր բան է, ամեն ինչ պարզա։ Իմ կարծիքով մենք պետք է, մեր մտքերը պետք է այդտեղ ուղղված լինեն։ Եվ
դուք գիտեք, որ մենք սոցիալական որոշակի խմբերի բնակարանների գնման վկայագիր ենք տալիս, որը որոշակի թիվ ունի. Ես հիմա առաջարկել եմ մեր գործընկերներին, ասում եմ եկեք սենց անենք, ենթադրենք տալիս ենք բաց բնակարանի գնման վկայագիր և ասենք ենթադրենք 10 միլիոն դրամ արժեքով։ Եկեք քաղաքականություն վարենք և ասենք այն գյուղում, որտեղ մենք դպրոց ենք կառուցել, ամբուլատորիա ենք կառուցել և ճանապար ենք կառուցել, եթե գնաք այդ տունում, գյուղում սկսեք տուն սարքել, ենթադրենք 5 միլիոն դրամ ավել կտանք, եթե այդ գյուղում հաստատվեք։ Եվ իմ կարծիքով մենք պետք է սոցիալական բնակարան, թե չէ ասենք ենթադրենք Երևան քաղաքի կենտրոնում սոցիալական բնակարանաշինություն անելը ո՞րն է։ Համեցեք արձագանքի համար։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իսկապես կարևոր իհարկե խնդիր եք բարձրաձայնում, բայց բնականաբար պետք է կարիքները ուսումնասիրել, որովհետև եթե մարդ օրինակ Երևանում է բնակվում, աշխատում է Երևանում, բայց չունի բնակարան, այսինքն պիտի հասկանանք, եթե ինքը Երևանում ծնվել, մեծացել է եւ իր ամբողջ միջավայրը այստեղ է, պիտի հասկանալ, չենք կարող մարդուն այսպես ասած բռնի տեղափոխել, բայց մի ամենայն այսպես ասեմ հարգանքով կարծիքին կատմապ, այո, եւ բնակարանների գնման վկայականներն էլ իրապես այդպիսի տրամաբանություն ունեն այս պահին, այսինքն մարզում ձեռք բերելու դեպքում դրանք առավելություններ են ստանում, եւ կխնդրեմ մնացած հատվածում ձեր պատասխանի անդրադառնալ մարզերի այցելությանը, վերջերս նաեւ մարզերում եք լինում, մի դիտարկում եմ, ես իհարկե նկատում եմ հատկապես դրսում, դե նորմալ է, որ տղամարդկանց հետ եք հիմնականում հանդիպում, այսինքն տղամարդիկ են գալիս ձեզ ողջունում, ես կարծում եմ, որ նաեւ կարևոր կլինի կանանց հետ խոսել, հանդիպել, իհարկե իրենք դրսում չեն լինում, բայց գուցե փակ հանդիպումների ժամանակ այդպիսի հնարավորություն ստեղծեք, ինչու, որովհետև պարոն վարչապետ հատկապես սոցիալական խնդիրների եւ միջավայրի մասով ես կարծում եմ, որ կանայք շատ կարևոր փորձառություն ունեն եւ կարող են նաեւ այս իմաստով օգտակար լինել կառավարությանը ծրագրերի մշակման պարագայում։ Շնորհակալ եմ։ Տիկին Բաթոյան, գիտեք, ինձ թվում է, մենք ընդհանրապես այդ երբ պետք է, ես էլ Երևանում չեմ ծնվել, չեմ մեծացել, այսինքն հիմա ինչ անեմ ես, այսինքն հասկանում եք, կամ այդ մոտեցումը, որ Երևան, ես Աբովյան փողոցի վրա եմ ծնվել և ես Աբովյան փողոցի վրա պետք է ունենամ սոցիալական բնակարան, կներեք, դա այդպես չի, ես մենք շատ ենք բանանում, թեմաները սենց կլորացնում, բայց ես օրինակ չեմ, չգիտեմ ասել եմ այդ մասին, չեմ ասել, հիմա ասեմ էլի հերթական թողաղմու կլինի, ասենք մարդը 3 սենյականոց բնակարան ունի Մաշտոցի պողոտայի վրա, ասում է ինձ նպաստ տվեք, որովհետև ես չեմ կարողանում, բայց ինքը միլիոնատեր է, կներեք, ասենք հասկանում եք, չի կարա այդպիսի բան լինի, եւ ես երբ որ 2019 թվին խնդրեցի ասիլը մի հատ ինձ բերեք փոքր կենտրոնում ապրող սեփականություն ունեցող նպաստառունների ցուցակը, եւ պարզվեց մի հատ հսկայական ցուցակ կա, մենք չենք ասում, որ կենտրոնում մի ապրեք, բայց մեզնից ինչ եք նպաստ ուզում, եթե դուք միլիոնատեր եք, և հետո պարզվեց, որ մարդիկ կան, որ բան են, Գելենվագենով են շրջում քաղաքում նպաստ են ստանում, մարդիկ կան ամիսը 500 000 դրամ վարկ են փակում նպաստ են ստանում, և ասեմ ձեզ, միջև մի մենք այդ հարցերը չենք լուծել, իսկ բանը մենք 21-րդ դարում ենք ապրում, հասկանում եք, այսօր երկրագնդի բարձր վճարվող աշխատուժի մինսկայական մասը իր ծննդավայրում կարող է տարիներով չլինի, կարող է կյանքում ընդհանրապես ոչ մի անգամ չլինի, մենք ասում ենք, դե մարդը ծնվել է Երևանում, բայց կներեք, իսկ Երևանը միշտ մի միլիոն բնակչություն ա ունեցել, կներեք, Երևանի 90%-ի ծնողները ծնվել են Երևանից դուրս, և հետևաբար հետևությունը մեր որն է, բայց բռնի իրանց բանից տեղափոխել են գյուղից Երևան, հիմա ուզում են Երևանից գյուղ, բռնության մասին չի խոսք, բայց քաղաքականությունը, կառավարությունը պետք է քաղաքականություն անի, տեսլական ունենա քաղաքականություն անելու, հակառակ դեպքում մենք կստանանք լրիվ ուրիշ տեսարաններ և ուրիշ պատկերներ, սոցիալական բլոկի հետ կապված, եկեք ճանապարհները չթերագնահատենք, որովհետև սոցիալական քաղաքականություն վարում ենք այնքանով, ինչքանով բիզնես աշխատում և հարկ ա վճարում, այսօր ինչ ա մեր սոցիալական ոլորտի պրոբլեմը այդքան սուր, որովհետև հլա այսօր 700 000 մարդ, 2 տարի առաջ, 5 տարի առաջ
450.000 մարդ աշխատում էր, որ 700.000 մարդ սոցիալապես անապահով մարդ պահի։ Կներեք, պահի կարող է կոպիտը հնչում, բայց իր աշխատ, պատկերացնում եք, բա մենք էս պրոբլեմ պետք է հասկանանք։ Ոնց կլինի մարդը ասում է, լավ, ես իմ ընտանիքը պահեմ, իմ երեխեքին պահեմ, եւ պլյուս հետս քանի մարդ կարամ ես պահեմ։ Դրա համար պետքա տնտեսական խթանները լինեն, որ աշխատողները դառնան 1 միլիոն, 1 միլիոն 200 հազար, որ մենք կարողանանք 500.000 սոցիալապես կամ ասենք ենթադրենք թոշակներ եւ այլն պատշաճ վճարենք։ Եվ պետք է հասկանանք ինչա նշանակում սոցիալապես անապահով մարդ։ Մարդ կա, կներեք, ոտը ձեռը, այսինքն բանը լիարժեք, ոչ մի սահմանափակում չունեցող, դիվանին նստած ասում է, այս սոցիալապես անապահով եմ։ Ասում են խի, ասում են աշխատանք չունենք։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում աշխատուժի պրոբլեմ կա։ Այդ նույն մարզերում ուր գնում եմ, ասում եմ, ի՞նչ պրոբլեմ ունեք, ասում են աշխատողի պրոբլեմ ունենք, չենք կարող աշխատող գտնենք։ Իսկ մենք սոցիալական այդ ապահովության համակարգը մենք չէ, մեզնից առաջ ստեղծվելա, մարդուն ասել ենք, դու մի աշխատի, մենք քեզ առողջապահությունդ կապահովենք, նպաստը կտանք, հլը ժամանակ առ ժամանակ էլ լավ կուսակցություններից կգան, քեզ օգնություն կտան, ընտրությունների ժամանակ էլ 10,000-ը գիտես։ Բայց պետք է վերջ տալ սրան։ Բայց այդ եմ ասում, մենք ուզում ենք պետություն ունենալ, թե չենք ուզում պետություն։ Ուրեմն պետք է աշխատենք։ Բոլորը պետք ով մենք ընդհակառակ այսօր ուզում ենք օրենսդրական փոփոխությունը ոնց որ ընդունել ենք։ Ուզում ենք կենսաթոշակառու տարիքի մարդկանց հնարավորություն տանք, որ իրանք աշխատանք շահունակենք, էլի առանց պարտադրելու։ Որովհետև պետք է արդյունք ստեղծենք, որ պետություն ունենանք։ Բասում ենք բանակը, բասում ենք անվտանգությունը, այսինքն մեր կանխավարկածնենա, որ ուրիշը պետք է մեր անվտանգությունը ապահովի, ուրիշ ինչքան մնի իրան պետք է այդքան կապահովի, ինչքան պետք չի ապահովի։ Ես սոցիալական քաղաքականություն նշանակում է զարգացած տնտեսություն։ Մենք այսօր 6000 ՀՆԱ ունենք, մի քիչ էլ փոխարժեքով բանով ուրախանում ենք։ Մեզնից փոքր երկրներ կան, մի անձի հաշվով 100,000 դոլարի ՀՆԱ ունեն։ Մենք պետք է սրա մասին մտածենք։ Իհարկե ձեր ասած հարցերը, որտեղ սոցիալական քաղաքականությունն է, դուք երբ որ խոսում եք բանի ներառականության մասին, ես սենց եմ հասկանում, որ հաշմանդամություն ունեցող երեխան պետք է լիարժեք կրթություն ստանալու հնարավորություն ունենա, որ վաղը լիարժեք աշխատելու հնարավորություն ունենա, որ վաղը լիարժեք հարկատու լինի եւ ոչ թե պետության սոցիալական քաղաքականության շահառու։ Աշխարհի ժամանակակից 20-րդ դարի մեծագույն գիտնականներից մեկը կյանքի 60%-ը գանված է եղել սայլակի։ Բայց գիտության համար արելա այնպիսի բաներ, որ երբեք այլևս ով խոսում է ժամանակակից տեխնոլոգիաների մասին, չեն կարող այդ մարդու անունը շրջանցեն, որտեղ չեն կարող շրջանցել։ Մենք պետք է այս առումով, այսինքն սոցիալական պաշտպանությունը մարդուն խղճալու մասին չի։ Սոցիալական պաշտպանությունը մարդուն քաջալերելու մասին է, որ ինքը հարության լիարժեք անդամ է, պետք է աշխատի, հարկ վճարի եւ այլն, եւ այդպես շարունակ։